Ամեն ինչ շատ լավ է։ Դες պարզապես մի փոքր հանգիստ եղեք։ Կներեք, բժիշկ ջան, ոչ մի լուրջ բան չկա։ Չէ, չէ, ես հիմա դեղ կտամ, նա կխմի դեղը, և ամեն ինչ շատ լավ կլինի։ Շատ շնորհակալ ենք, բժիշկ։ Տվեք ինձ բան։ Այս է։ Այո։ Դե, շնորհակալ եմ շատ, ես ձեզ կուղեկցեմ։ Շատ։ Կներեք, բժիշկ ջան, բայց հաստատ լուրջ բան չկա, հա։ Չէ, ոչ մի լուրջ բան չկա։ Պարզապես մի փոքր ստրես է տարել։ Ինքն ա ստրես տարել։ Ամբողջ ճանապարհը ապրանքը ես եմ քաշ տվել, ինքն ա ստրես տարել։ Հա, փաստորեն վստահ եք, որ ստրես չի տարել, հա։ Իհարկե ոչ։ Ուրեմն նշանակում ավելի լուրջ բան կա։ Հա, ամենայն դեպս վաղը մի հատ բերեք զննության, իսկ մինչ այդ, խնդրում եմ, այնպես արեք, որ հանգիստ լինի ու մենակ չթողնեք։ Լավ է, էլի, հանգիստ էլ չներվայնանա, հանգիստ էլ մենակ մի թողեք։ Գիտես, բժիշկ, որ կողքից մարդիկ ես թավակ կանգնի, ներվայնանա, մնգը։ Ահան, քնաբերը ազդեց։ Կօգնեք, բժիշկ։ Մի անգամ էլ, հա, բժիշկ ջան։ Լավ էլի, բժիշկ։ Էս ինչ հատուկ մարքեթինգային պլան ա, չեմ հասկանում։ Ուզում եք նենց անեք, որ ամեն օր կանչենք հատուկ ձեզ, իա։ Ինչ ա, մի հատ սրան չեք կարողանում նորմալ բարձրացնեք։ Այ քեզ բան, իա։ Նորից բռնեք։ Բռնեք, բռնեք, այդ, այդ, վերևից, վերևից, բարձրացրեք։ Այ, թողեք, այ, թողեք, ես կանեմ, թողեք։ Հաջող։ Սրա եղածն ինչ ա, որ չեք կարողանում բարձրացնեք, հա։ Բայ լույս, մամա ջան։ Յա, բայ լույս, Սվետիկ ջան։ Ինչ խաբար է, ռապադայ մեռնգիլ եմ դրախտ։ Չէ, մամա ջան։ Չնայած դու դրախտում ինչ գործ ունիս։ Ուրեմն իմացի, այնտեղ որտեղ դու կաս, դա ինձ համար դժոխք ա։ Так что մի զարմացի, մամա ջան։ Սվետիկ ջան, գլուխս կտկա։ Շատ կցավապանում են։ Չու մեջտեղից կիսեն, ասպես միշտ։ Բայց տեղ կուտաս։ Ես ա բերեմ, մամ ջան, իհարկե։ Ահ, մամ ջան։ Անուշ։ Այ, հոգնեք, հա։ Հա, էն էլ ոնց, մամա ջան։ Սվետիկ, էս ինչ խաբար է, սիկ ինչ է, սեմը շեկն չես բերե։ Վայ, մամ ջան, էս պրոստ սեմը չկեք չի։ Քանի որ բժիշկը ասել ա, որ քեզ պետք չէ ներվայնանալ, հանգիստ լինես։ Միստր Մարտինի սեմուչկաները, արևածաղիկները ամբողջ շուկայում ամենալավն են։ Չրթում ես ու ներվերդ հանգստանում ա ու շատ համով ա։ Պես չրտեմ ու։ Հա, իմիջիայլոց, բժիշկը ասաց կորմը տեղը պահենք, որ չներվայնանաս ու չաղանաս։ Յա, յանի բժիշկի ասածով կենես ամեն ինչ, այստեղ բանը մեն չէ, Սվետիկ աղջիկ։ Մամա ջան, Ազիզ ջան, գանձս, սիրտս, թոքս, գիտես ինչը ինչի, բժիշկների գները։ Ես ամբողջ կյանքս էլ աշխատեմ Ամերիկայում, տակից դուրս չեմ գա, так что ավելի լավ ա քեզ ծառայեմ, քան թե բժիշկ կանչեմ։ Կուզեն որ ես հանգիստ մնամ, հա։ Այդ շանսը չպետք է բաց թողնել։ Բա։ Համեցեք։ Ջոն ջան, լավ եք։ Պարոն Ֆրոյդ ջան, լավ դուք։ Շատ լավ, շատ լավ։ Համեցեք։ Բարև ձեզ։ Ուրեմն շատ լավ նորություններ, ասեմ որ ձեր case-ը փակվել է։ Արմինե ջան, մի հատ Ջոնի ֆայլը կբերես։ Մերսի։ Ուրեմն, սա attorney fee-երն են, դոկտորները, imaging center, pain management-ը 125 հազար է, ձեզ է մնում։ Շատ լավ է։ Կներես էլի պապս է։ Հա, պապ ջան։ ChatGPT։ Լավ։ Չգիտեմ պապաս ինչից է վերցրել, որ ChatGPT-ին տղա է։ Ասում է, «Դե գյադու անուն ասա, հետո խոսամ»։ Okay, Ջոն ջան, էս է ձեր գումարը։ Մերսի, որ վստահեցիք մեր ծառայություններին։ Միշտ, միշտ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Մամ, էս ինչի շուտ վեր կեցար։ Վարկեր մի քիչ հանգստանա այդ։ Է, բալիկի ջան, ես վարկեմ հանգստանամ, բայց տանը ով գործ է, նե։ Դե չպցրեց կնիկը, դե չպցրեց, գինու ներվայնանամ գ։ Մամ, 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 չճպցրեց, ուղղակի որ արդեն գնում եմ, օդային համբույր ուղարկեց ինձ։ Դու էն ասա, դու ոնց ես, ոնց եղար։ Շատ վատ եմ, բալես, շատ։ Մեռած եմ թաղած, չեմ գնացել աշխարհ, հորդ եմ տեսել, բարև ենք։ Հա, բարու մեջ մնաս։ Լավ, ես գնացի, ուշանում եմ գործի։ Հաջող։ Հա, բալիկ ջան։ Յա, գիտես որ ներվայնանամ գոր կպակես նոր։ Հոնքերը չի որ ամեն անգամ ղզիկ բաներ կենես, յա։ Հա, բայց ինչ կա կնոջը համբուրելու մեջ, հմ, մամ։ Սայլու գանդել, քեզ մար կսեմ, շուտ նադայել կեղնի։ Հա, բայց գիտես։ Դե ոչ մի գիտես, էլ ներվայնանամ էլ լեզվին կուտա, էլ լեզվին կուտա ներվայ։ Լավ, լավ, վերջ, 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 մի ներվայնացի, մամ, հանգիստ, ամեն ինչ նորմալ է։ Ես գնացի, հաջողություն ձեզ։ Զար։ Չես պատկերացնի ինչ ուրախ եմ, որ զանգեցիր, Քիմ։ Ես մեքենայի հետ կապված մի երկու գործ ունեմ, վերջացնեմ ու գամ։ Հա, լավ։ Սարա։ Դու ստեղ ինչ ես անում։ Որ ասեմ քեզ եմ հետևում, կհավատաս։ Չէ։ Ափսոս։ Լավ, լավ, կատակ եմ անում, բերել եմ մեքենաս վերանորոգեմ։ Բայց ասում եմ, մի տեսակ ճակատագրական չի, նույն տեղն ենք բերել մեքենաները։ Չէ, ճակատագիր չի։ Ուղղակի ստեղ լավ գործ են անում, նորմալ է, որ երկուսով էլ ստեղ ենք եկել։ Բայց կարա ենք, չէ՞, տարբեր օրեր, տարբեր ժամերի գայենք։ Ես երեկ ինչ որ պետք էր քեզ ասեցի ու էլ ավելացնելու ոչ մի բան չունեմ։ Բայց ախր ես ուզում եմ ավելի լավ ճանաչենք, ծանոթանանք, շփվենք։ Ձեր մեքենան պատրաստ է։ Անփորձենք։ Շնորհակալություն։ Երևան եք ուղարկում։ Այո։ Օդանավով։ Այո։ Երևան են ուղարկում։ Ստեղ ուղարկում են, Երևանում ստանում են 1 դոլար 99 սենտ։ Սենսացիա, այ սենսացիան է սա։ Ձրի է։ Եթե դուք ունեք 401k-ներ կամ այլ retirement պլաններ ձեր գործատեղերից, ապա միայն դիմեք Legacy Partners-ին tax-free rollover-ներ կատարելու և ապահովելու ձեր եկամուտը ամբողջ կյանքով մեկ։ Քո տոնը սկսվում է այստեղ։ Cosmo Palace, ընտանեկան բոլոր միջոցառումների իրական կենտրոն։ Վայր, որտեղ հայկական ջերմությունը միահյուսվում է եվրոպական շքեղությանն ու նրբագեղությանը։ Սա պարզապես ռեստորան չէ, սա Cosmo Palace-ն է։ Grand Ridge Market Northridge և Granada Hills-ում նորաբաց խանութից կարող եք գնել սննդամթերքի լայն տեսականի, թարմ, բարձրորակ արտադրանք մեկ հարկի ներքո։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Աղա ջան, մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե lease, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Արաքս շաուրմա։ Family package-ներ առաքումով։ 3 location։ Համն անմահական։ ALA Renovations-ը լիցենզավորված ընկերություն է մասնագիտացած արևային էներգիայի, տանիքների և ամբողջական շինարարության բնագավառում։ ALA Renovations։ Արձեմ ջան, նայ, եթե ուզում ես լավ էլեկտրիկ դառնաս, պիտի ակունքներին ծանոթ լինես, հասկացա՞ր, դրա համար ենք մենք ստեղ։ Էս ինչ ա, ատոմակայան, հա։ Ինչ ատոմակայան, այ տղա, էդ ինչ հին բաներ ես ասում։ Դու, ասենք, արևի էներգիա, հա, էկոլոգիա, բնության պահպանություն, դες բաներ լսել ես։ Հա, լսել եմ։ Դες բաներ լսել ես։ Հա, լսել եմ։ Դες բաներ լսել։ Ասում եմ, ավելի լավ է մի անգամ տեսնես, քան 1000 անգամ լսես։ Հա։ Գնացինք։ Ուր։ Հա։ Նայ։ Նայ։ Այս տանիքների վրա դրվում է։ Ու։ Հա։ Փաստորեն հոսանքը ծախսում ես ու փող չես տալի։ Հələ քիչ է մի բան էլ քեզ հետո հետ են տալի։ Հա, իհարկե։ Հա, եթե էլեկտրական մեքենա ունես, ձրի ես քշում։ Ու, լուր։ Բա դու գիտես Իլոն Մասկը ոնց է իր 1-2 սարքել։ Դա էդի փակ ինֆորմացիա, այդ մենակ ես գիտեմ։ Մեր մեջ, մեր մեջ, մեր մեջ։ Վայ! Հերիք անամ, էլ չեմ դիմանում, հերիք ա։ Իհարկե, դուք բարձր արվեստներ։ Ձեզ համար մենակ 6 հոգն է, Ռաբիզանդին։ Ալո։ Հա։ Էներս այլ այդ տղա։ Կետորը բարձր դու զանգը որ լսենք։ Դե գիտես, մամ, բարձր արվեստը Չի թողում էլի, որ սենց ստից բաներ լսենք։ Աչքիս արդեն ներվայնանալ գիտես ես։ Գնաց։ Մեսրոպ, դու լոյեր ես, թե լայեր։ Ոչ զանգերիս կպատասխանես, ոչ նամակներիս։ Էդ երկրորդը ինչ էր։ Լայեր, սուդասան էլի։ Ախ, լայեր, ասա լայեր, թե չասպես լայեր, կողքից լսողներ կմտածի, թե ես անգլերեն չգիտեմ, թե ինչ ա։ Կողքից նայողը չգիտեմ, բայց դիմացից նայողը լավ էլ հասկացա, որ չգիտես։ Of course, Քիփչան, don't worry։ Բայց ակցենտդ սպանում ա, լսի։ Ոչ մի բան չեմ հասկանում, բայց հիմա ես դրա համար չեմ եկել։ Ես եկել եմ Քիմ ջան, մնացած փողերի հետևից։ Ինչ փող է տղա։ Տղայիդ Ամերիկա բերելու փողերը։ Էս հիմա որ զանգերի չի պատասխանում, ես անձամբ գնացել էի Մեքսիկա, որպեսզի այս տեղում հարցերը լուծեմ, դասավորեմ ու գամ։ Այ որ զանգերիս պատասխանեիր, կիմանայիր, որ տղես արդեն 3 օր է ինչ եկել է։ Ոնց եկել է։ Այսինքն ոնց է եկել։ Գրին քարտով եկել է։ Ուրեմն Մեսրոպ ջան, իմ տվածս կանխավճարը ետ կու տաս։ Բա։ Բա։ Նայ, առաջ շատ դժվար էր այստեղից Հայաստան բան ուղարկելը։ Հիմի Երևան փոստի շնորհիվ ինչ ուզես, տոկոսներն էլ շատ էժան։ Ա, գիտեմ, մամաս էլ միշտ էս Երևան փոստի միջոցով էր ուղարկում։ Էլ փող, էլ ապրանք, էլ ինչ ասես։ Հա, քեզ էլ որ այսօր Երևան փոստով ուղարկեին, գործից չէիր ուշան։ Յանի չես ուշացել։ Իմ մեղքով չէր։ Ուղղակի մաման մի քիչ լավ չէր։ Հա։ Ասում եմ, մաման մի քիչ լավ չէր։ Հիմա սը։ Ես ուրիշ մամա վայթեմ չունեմ, էդ մի մաման ա։ Ինչ էր եղել որ։ Հեչ, ոչ մի բան, երեկ պրոստը ուշքը գնաց ընկավ։ Բժիշկը ասեց ահագին բարդ ա վիճակը, պետք է Հրաչ։ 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 What is that? Oh! Չի բան։ Հրաչ։ Hey, what you doing? Help! King! Help! Stop! Stop! You! Stop it! Police! Call the police! Ստոպենում ես մարդը քեխնում է, թողոք։ Հրաչ։ Stop! Don't do it! Հրաչ։ Հրաչ։ Police! Հրաչ։ Stop! Քիմ ջան, ախր ոնց չես ուզում հասկանալ։ Ես այդ փողը տվել եմ համապատասխան մարդկանց։ Այդ մարդիկ իրանց գործն արել են։ Ես այդ փողի դիմաց մաքսիմում կարող եմ ծառայություններ մատուցել։ Քեզ մի երևակայ գիտես, քեզ շատ կգերագնահատես։ Այդ գումարով ես գիտես քանի հատ ջահել, սիրուն մեքսիկ տղա կվարձեի։ Ես նկատի ունեմ իրավաբանական ծառայություններ։ Ես էլ նկատի ունեմ իրավաբանական ծառայությունները։ Օրենքը պես տակն ու վրա կուտանոր։ Տես որ Մեսրոպ տղա, քեզ 3 օր ժամանակ ունեմ։ Փողը բերես, ետ տաս։ Բայց ես... Պարոն, պարոն, խնդրում եմ հեռացեք։ Մաման սկսում է ներվայնանալ։ Հեռացեք։ Ներվայնանում եմ։ Բայց հասկանում եք, չէ՞, որ այդպես չի կարելի։ Այո, այո, ես լիովին հասկանում եմ։ Հավատացեք, ես կխոսեմ ամուսնուս հետ, նա ամեն ինչ կբացատրի։ Դուք հանգիստ գնացեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Սվետ։ Քիմը տանն ա։ Դեմքիցս չի երևում։ Երևում է։ Այսօր լրիվ բաց դռների օր ա։ Ցանկանում եք գնել օրգանիկ, թարմ եւ մատչելի սնունդ, շտապեք այցելել Արոմա Մարքեթ։ Արոմա սուպերմարկետ, վայելեք լավագույնը։ Royal դեղատուն, դեղերի, հիգիենայի պարագաների լայն ընտրանի, պատվերների արագ ու անվճար առաքում, պատվաստումների իրականացում, հատուկ կարգի վիտամիններն այստեղ տրամադրվում են անվճար։ Royal դեղատունը ձեր տունն է։ Ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Մեր լավաշը հայկական բոլոր առիթների համար։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Միացեք Royal Travel-ին, գեղեցիկ ճանապարհորդություն դեպի Ֆրանսիա, Իտալիա, Շվեյցարիա, սեպտեմբեր 8-ին 15 օրով։ Հեռաձայնեք 818 487 88։ Ես Քորի Թաթարյանն եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է վթարի վնասվածքների համար փաստաբան, դիմեք ինձ։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Զանգահարեք մեր գրասենյակ։ Got into an accident? Don't stress. Pinnacle Auto Center handles the entire insurance claim process for you. We work with all major insurance companies and restore your vehicle the right way. Get a free estimate. Call 818-627-0707 today. Նարինե Ջելի, ցանկացած բարդության տորթերի պատվերներ Լոս Անջելեսում եւ Երևանում, 10 տարվա փորձառություն եւ ճանաչում Հայաստանում, համեղ, գեղեցիկ, տպավորիչ տորթեր ձեր առիթին համապատասխան, պատվերները հեռախոսով կամ անլայն։ Նարինե Ջելի, պատրաստում են սիրով։ Նոր առաջարկներ Դվի ընկերությունից։ Լազերային մազահեռացում արագ, առանց ցավի, անվտանգ եւ արդյունավետ։ Ուտեի երիտասարդացում։ Նոր ու գերժամանակակից սարքեր միայն Դվիում։ Ինչ-որ բան ա եղել, լավ ես։ Ինձ ինչ է եղել, կյանքս ուրախ, ապրուստս սրի։ Ընկերուհիս ինձ չի դավաճանե։ Դուն ինչ ես։ Լավ եմ։ Լավ է, չէ՞։ Քիմ, ես քեզ չեմ հասկանում, ինչ-որ բան ա եղել։ Էդ երկու օր շփվեցինք, աչքերդ բացվավ։ Ուզեցիր Ջոնին քեզանով էնել։ Քիմ, ինչ ես խոսում, տենց բան չկա։ Աղջիկ ջան, մենք երկուսովս էլ նույն ճամփով ենք դպրոց գնացել, բայց ես 90-ականներին, իսկ դու կդորում ավելի ուշ։ Բայց այդ ինչ կապ ունի։ Մեծ կապ ունի, որ քո լսով անցած ճամփեն ես մտով եմ անցել։ Այն որ քո տեսած թորիների չափ ես ռիլս եմ նկարել։ Այն որ քո կերած չուպաչուպսների չափ ես տեսել եմ ինչը կձևերդվեիր Ջոնի առաջ։ Դու ոնց կարայիր իմ մասին տենց բան մտածեիր։ Շատ վիրավորական է։ Եթե ուզում ես իմանաս, ինքը ինձ սուրճի ա հրավիրել, բայց ես չեմ գնացել։ Յա, դե որ տպես է, հեռախոսը վերու ու սա որ կուզես հանդիպիս իրա հետ։ Բայց ես չեմ ուզում իրա հետ գնամ սուրճ խմելու։ Է, ես կուզեմ։ Դու լսա, ես կհանդիպեմ։ Չէ, չեմ կարա, կնեղանա ինձան։ Է, ջայլամ թե չի նեղանա, եթե ինքը քեզ բար մեկ է, է, թո նեղենա։ Չէ, չեմ կարա գնամ։ Ոնց է, բժիշկն ասել որ չի կարելի վատնալ ինձ, չի կարելի վատնալ։ Լավ, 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 գրեմ մենակ։ Emergency կանչեք, շուտ։ Չեմ կանչի, նստի, նստի, գրում եմ, մենակ թե Ուրա, այս կնքնա։ Լավ ա։ Send։ Ուզում էի իմանալ սուրճի առաջարկը ուժի մեջ է։ Դու մենակ ասա երբ ա հարմար։ Ինչ ես ասում։ Ահա, հեռախոս։ Ասա։ Հետաքրքիր է, այդ ինչի վրա ես տենց ծիծաղում։ Դու իրանց գոնե կես բառ չասացիր, որ ես քեզ օգնեցի, որ չխեղդվեր։ Ասել եմ, բայց քեզ ստեղ բերել են ոչ թե ինձ փրկելու համար, այլ այդ կնոջը վիրավորելու համար։ Ինչ, ես ինչ եմ ասել այդ կնոջը։ Ականջդ բեր ասեմ։ Է, Ասի։ Ինչ։ Բա։ Ես տես բան չեմ, ես չգիտեմ անգլերեն դրան ոնց են ասում։ Չգիտես, դրա համար էլ տենց է ստացվել։ Չնայած հիմիկվա այս լոյերների համար քեզ տեղից դուրս հանելը այսպես է։ Ում։ Փաստաբանների էլի, փաստաբանների համար սենց է։ Հա։ Խնդրում եմ էլի, էլ բառ մի խոսա, մի անգամ էլ այդպես շնորհակալություն կհայտնես ոստիկաններին ու առհավետ առ այսու ընդսմին ի հեճուկս ընդհանրապես կմնաս այստեղ։ Հա լավ դե, խառնվել է իրար, շշկռվեցի, դրա համար տենց եղավ։ Խառնվել ես, մի խոսա, մի խոսա, Արջում ջան, մի խոսա։ Ես հեսա կգամ։ Քեզ ինչ կասեն, կասես thank you։ Thank you։ Ֆ-ով չասես, այ տղա, thank you։ Դե նույն բանն է էլի։ Ահա, դե Դե թեկուզ հենց հիմա։ Ոնց են քեֆս բերում սենց ուղիղ խոսացող աղջիկները, բայց չեն ձևիստները, թողես մարդ կուտեն։ Բայց ես իմ է, հələ տեսնենք, չգիտեմ։ Հա, պա։ Ինչ ա եղել։ Ինչ ես հասել է։ Շատ շտապ ա։ Լավ, լավ, հեսա կգամ, հա։ Հիմա ինչ կմտածի այդ տղեն իմ մասին։ Ինչ պիտի մտածե։ Կմտածի, որ կարգին աղջիկ ես, որ ազնիվ ես, որ մարդու երեսին լսող ես, որ ձևից չես ընոս, որ մարդ կուտեն։ Չնայած ով գիտի։ Գիտի, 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 գիտի։ Զարա ջան, շատ ներողություն եմ խնդրում, չեմ կրնա գամ կաֆե, որովհետև քիմիկի տղային բռնել են, պիտի գնամ ոստիկանություն։ Միս Քիմ։ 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 Քիմ, Քիմ, աղջիկ ջան, քեզ հազար անգամ ասեցի, որ իրան չի կարելի ներվայնանալ։ Էդ էլ հարց ա, ով ա ում ներվայնացրել։ Քիմ, ինչ ա եղել։ Քիմի տղուն են տարել ոստիկանություն։ Ինչի համար, ում տղուն։ Ում։ Քիմ։ Աստված իմ, ինչ անեմ, ջուր։